Եթե նման հիմքեր լինեն, ես ինքս 1 րոպե ավել չեմ մնա այս պաշտոնին եւ ինքս դիմում կգրեմ։ Ինչի հետ են կապված այս բողոքները։ Բողոքները կապված են այն մեծ ռեֆորմների փաթեթի հետ, որը իրականացվում է։ Եվ որոշ քաղաքական շրջանակների մտահոգությունը կապված է այն հանգամանքի հետ, որ այս բարեփոխումների ընթացքում եւ արդյունքում մենք ունենալու ենք մի սերունդ, որը այլևս իրենց հենքը եւ հիմքը չի հանդիսանալու եւ լինելու է քննադատող վերլուծող, իսկ քննադատող վերլուծող սերունդը, եթե վերլուծի այդ շրջանակների գործունեությունը, ապա միանգամից որոշում կկայացնի, որ երբևէ որևէ առիթով այդ շրջանակներն չի սատարելու։ Եվ տարբեր ուրեմն շղարշների տակ կեղծ ուրեմն արժեքների անվան տակ պայքար իրականացնող խմբերը այլևս զրկվելու են մեր հասարակության մեջ որևէ աջակցությունից։ Հիմա էլ առանց այնը շատ քիչ ունեն, այդ դեպքում ընդհանրապես չեն ունենալու։ Ինչ վերաբերում է բողոքող խմբերի հետ հանդիպմանը, դուք տեսել եք եւ հրապարակայնորեն տեսել եք, որ բոլոր այն դեպքերում, երբ որ կա օրակարգ, ես այդ խմբերի հետ հանդիպում եմ։ Երբ որ խմբերը դնում են NPC ծայրահեղ կետեր իրենց օրակարգում, ինչպիսին օրինակ հրաժարականն են, ես դա անիմաստ եմ գտնում քննարկելու, որովհետև դա իրենց պայքարի եւ իրենց օրակարգի հարցն է եւ ամենևին իմ օրակարգի հարց չի։ Իմ օրակարգի հարցը ոլորտի բարեփոխումն է եւ ոլորտում նորություններ վերելն է։ Եթե իրենց օրակարգում կա այդպիսի հարց, ես անպայման հանդիպում եմ։ Նույն բողոքող ուսանողների հետ կապված, հիմա վստահ չեմ, որ պահպանված կլինի, բայց կարող ենք փնտրել եւ գտնել։ Ընդունելության քննությունից անմիջապես հետո ես 2-3 օր ամեն առավոտ հանդիպել եմ տասնյակ դիմորդների հետ։ Տասնյակ։ Իսկ մի խումբը, որը բողոքում է եւ հետո նաեւ որոշ քաղաքական շրջանակների այսպես զոհ դարձավ, ես չեմ պատրաստվում այդ խմբի հետ հանդիպել, որովհետեւ իրենց օրակարգը այլ էր եւ իրենց ակցիաների ընթացքում էլ դուք տեսաք, որ իրենց օրակարգը այլ էր։ Կանխագուշակելով այդ օրակարգը, նրանց հետ հանդիպում չի եղել։ Մյուս շատ խմբերի ուսանողների հետ եղել է։ Ես եմ հանդիպել ընդունելության քննությունից անմիջապես հետո, իմ տեղակալն է հանդիպել պան Թամրազյանը, էլի այդ խմբի որոշ ներկայացուցիչների հետ։ Այդ արդյունքում որոշ ծնողներ, երբ որ նրանք բացատրվեց, թե ինչ հնարավորություններ կան եւ ինչ հնարավորություններ ենք մենք ստեղծել, նույնիսկ չընդունված ուրեմն դիմորդների դեպքում, եւ նրանք սկսեցին հետ քաշվել, այդ խումբը սկսեց փոքրանալ։ Եվ այո, մենք պատրաստ ենք ցանկացած քննարկման։ Չափորոշիչների օրինակը ցույց է տալիս, որ մենք ունեցել ենք ավելի քան 10-15 հանրային քննարկում միայն չափորոշիչների թեմայով, ներգրավվածությունը եղել է հազարների, եւ նույն չափորոշիչների հետ կապված ստացած բազմաթիվ առաջարկություններ, դիտողություններ մենք վերցրել ենք եւ դրել ենք մեր օրակարգում եւ փաստաթղթում։ Իսկին երբ որ դրանք կան, մենք քննարկում ենք եւ ընդունում ենք։ Բայց երբ որ այլ օրակարգեր են այցում քաղաքական առաջ քաշվում, մենք չենք պատրաստվում դրանք քննարկել։ Հրաժարականի հարց դուք չեք էլ դիտարկում։ Ինչպես? Հրաժարականի հարց չեք դիտարկում։ Ես ինքս ասացի, եթե ես ինքս տեսնեմ, որ դրա նախադրյալները կան եւ մենք սխալ ուղությամբ ենք առաջ գնում, դուք հիշում եք 2016 թվականը։ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ ընդվորում ընդդիմադիր քաղաքական ուժի ղեկավարությունը հրաժարական տվեց, երբ որ մենք թիմ ընտրություններում ունեցանք անհաջողություն։ Ես ներկայիս իշխող կուսակցության վարչության նախագահն էի։
եւ ես հրաժարական եմ տվել իմ պաշտոնից վերցնելով պատասխանատվություն դրա համար եւ ես կխնդրեմ մեր գործընկերներին ամպագորգոր հայտարարություններով եւ այսպես հրաժարականներով ինձ չվախեցնել որովհետեւ ես չեմ վախենում դրանից ես հեղափոխական թիմի առաջնորդներից մեկն եմ եղել եւ եմ ես առաքելություն եմ ստանձնել ոլորտը բարեփոխելու ես այդ առաքելությունը ներկայում իրականացնում եմ եւ եթե ես ինքս զգամ որ մենք գնում ենք սխալ ուղությամբ իսկ մենք գնում ենք ճիշտ ուղությամբ հիմա սխալ ուղությամբ գնալ դեպքում ես ինքս հրաժարական կտամ հիմա իմ օրակարգում նման հարց չկա